Նիկոլ Փաշինյանի ո՞ր արարմունքնա բանականության, տրամաբանության շրջանակներում, որ այս մեկը ոնց լիներ։ Ես ճիշտն ասած հրաշքների չեմ հավատում, բայց այնքան էի ուզում հրաշք տեղի ունենար, Վազգեն Սարգսյանը հենց էլ թքեր դրան ցաղի երեսին, որ այդ ձևով այդպիսի անպատիվ մարդիկ հարկ են համարել իբրև թե հարգանքի տուր գալ և պաղծել եռաբլուրը։ Ես այսօր Facebook-յան գրառում էլ էի արել հարգելիներս, և ես ասացի, որ այսօր հերթական անգամ պաղծվեց եռաբլուրը։ Պաղծվեց ինչու, որովհետև այնտեղ գնում են այնպիսի մարդիկ, որոնք անմիջական ներդրում են ունեցել եռաբլուրի եռապատման գործում։ Հիմա գնում եք, որ ինչ անեք։ Դա նույն բանն է, ոնց որ սպանողը գնա բանը, դուժողի, դուժած անձի, այսինքն սպանվածի գերեզմանին։